Սիրելներս ողջույն բոլորին եւ բարի գալուստ իմ ալիք։ Ներկայացնում եմ իմ հերթական վլոգը։ Պատրաստել եմ կեքսեր Արմանչկի ծննդյան օրը ընկերներին հյուրասիրելու համար։ Կեքսերի զգալի մասը տանելու եմ մանկապարտեզ, իսկ մնացած մասով պատրաստելու եմ մի փոքրիկ տորթ, որպեսզի Արմանչիկը իր ծննդյան օրը երեկոյան մոմերը փչելու հնարավորություն ունենա։ Որոշել ենք, որ ծնունդը նշելու ենք ոչ թե հենց այդ օրը, այլ հաջորդող կիրակի օրը, որովհետեւ հարազատներս օմիկրոնով հիվանդացել էին, բայց թե ինչու չստացվեց, ինչու չնշեցինք, կիմանաք տեսանյութը դիտել։ Կեքսերի պատրաստման եղանակն ու բաղադրատոմսն իմ ալիքում արդեն կա, ես հղումը կներկայացնեմ այստեղ տեսանկարագրությունների բաժնում, իսկ ձեզ մաղթում եմ հաճելի դիտում։ Փետրվարի 13-ն է, գիշերվա ժամը 11:20, ընդամենը մի քանի րոպեից, 40 րոպեից, իսկ ավելի կոնկրետ 40 րոպեից Արմանչկի ծննդյան օրն է։ Ինչպես հիշում եք, ես արդեն նշել եմ, որ տորթ չենք պատրաստելու, որովհետև կոնկրետ ծննդյան օրը չենք նշելու ծնունդը, այսինքն ամսի 14-ին չենք նշելու, այլ կիրակի օրը, բայց որոշեցի, որպեսզի ամեն ինչ մի քիչ տոնական լինի, ու մոմեր փչի Արմանը, այսպես կեքսերով փոքրիկ տորթիկ եմ հավաքել, հիմա ուզում եմ ձևավորել։ Պատրաստել եմ երկու գույնի կրեմ, դեղին եւ կապույտ, կրեմ չիզը խտացրած կաթով, այսպիսին նասատ կայով հիմա ուզում եմ ձևավորել։ Ձևավորելու եմ երկու գույնը միասին, այսինքն մեկ պարկի մեջ, ահա սա էլ պարկն է, որը արդեն պատրաստել եմ, մեկ պարկի մեջ լցնելու եմ երկու գույնը միաժամանակ ու սկսելու եմ ձևավորել։ Կապույտ կրեմ այսպես կողմի վրա եմ քսում, իսկ դեղինը հակառակորդությամբ իմ կրեմը արդեն պատրաստ է, հիմա սկսում ենք կարաս մոտիկից նկարես, որ երևի Արտուր ես գունավորությունը։ Ես մեկը փոքր էր դատարկեցի, հիմա երկրորդն եմ անում։ Մի տեսակ կեքսը երևում էր։ Հիմա լենտայով այսպես կապում եմ։ Լավ չէ այսպես։ Սրա վրա ես առավոտյան կդնեմ այս տոպերը, մոմերը կշարեմ մնացած կեքսերի վրա, կապույտ եւ դեղին գույնի մոմեր, ու վերջ կտանեմ հյուրասենյակ այս փոքրիկ տորտիկը կեքսերով, ու Արմանչիկին առավոտյան կբերենք, որպեսզի ինքը տեսնի համ իր նվերները, համ փուչիկները, համ մումփչի, ու այդ ամենը պետքա լինի առավոտյան ժամը մինչև 7-ը, որ մենք հասցնենք գնանք մանկապարտեզ գործի։ Մի խոսքով, հիմա սա ես կդնեմ տուփի մեջ ու կուղարկեմ սառնարան, ու դրանից հետո կանցնեմ արդեն մանկապարտեզի կեքսերին, որոնք պետք է տեղավորեմ տուփի մեջ։ Ես էլ չգիտեի, որ մեծ փոքր տուփ ունեմ, ու դրել եմ այդ ահավոր մեծ տուփի մեջ եմ շարել, բայց հետո գնացի բալկոն ու տեսա, որ մեծ տուփել կա, հիմա փոքր տուփել կա։ Ես հիմա այս կեքսերը այսպես փոքր տուփի վրա տեղավորեմ։ Կոնֆետներ ինչի մեջ ենք լցնելու, Արտուր։ Միանք եք ինչ թողել է։ Ու պատատում ենք կոնֆետի նման, ասկերջան։
սկոչով չեմ փաթաթում, որովհետև սրանք առանձին այստեղ այս ստուփի մեջ եմ դնելու, առանձին չեմ տանելու։ Ու ես ինչ ոտ մա ես նկրեց։ Կաշարկ։ Չէ, ինչ կաշարկ։ Երբ որ քո տանը առիթա ու դու մարդ ես հրավիրում կամ սրճարան եք գնում, հյուրասիրում ես, չէ՞, այդ մարդկանց։ Հիմա ես հյուրասիրում եմ դաստիարակ ճուղան ու փոքրիկ շոկոլադ, որ սուրճ խմեն։ Ահա, սրանք գնացին բալկոն։ Վերջ, սա վաղվա մեր հյուրասիրությունն է մանկապարտեզում, շոկոլադը դաստիարակչուհու համար, կոնֆետներն ու կեքսերը երեխաների համար կա նաև հյութ, դրանք առանձին տոպրակի մեջ կդնենք ու վաղը առավոտյան ամբողջ միասին կտանենք մանկապարտեզ։ Վերջ, Արտուր, հիմա վերջացնում ենք այս ամեն ինչը, հավաքում ենք ու գնում ենք հյուրասենյակը զարդարելու, նվերները դնելու։ Սիրելիներս, ողջույն բոլորին, մեզ մոտ արդեն առավոտյան ժամը գրեթե 7-ն է, 7-ին 10 սեպակաս, ես արդեն ուզում եմ Արմանչիկին արթնացնել, վերջին շտրիխներն եմ անում տորթի, տորթել ասում եմ մեր կեքսերի վրա, վերջ խաղալիքները արդեն պատրաստ են, մի հատ տեղադրեմ, նորմալ, սա այս փորը սրանք Արտուրն է առել, Արտուրի կողմից են ես երկուսը, շատ հետաքրքիր խաղեր են, հետո կանդրադառնանք սրան, կմանրանանք, սա էլ իմ Արամի կողմից, փուչիկները արդեն պատրաստ են, վերջ սրանք էլ հավաքեմ, ամեն ինչ պատրաստ է, հիմա գնամ Արմանչիկին արթնացնեմ, հագցնեմ ու աչկերը փակ կբերենք հյուրասենյակ։ Արտուր եկեք։ Սպասիմի, հա ինքը փակել է, լավ։ Խփեցիր սեղանին, սպասի, կանգնի։ Բացի։ Ուրա։ Սիրունա։ Այսօր տարե դարձե, այսօր տարե դարձնե Արմանչիկի, տարե դարձե այսօր, դե պչի, լավ նակյանք, կանի տարեկան դարձար, պչիկները հավանում ես Արման, բա նվերներին չես ուզում մի հատ նայ, Արման, հլ մի ռոպե, նվերները չես ուզում նայ ես, նվերները, հեսես մեր չեղաս տորթը կպկցի, ո, բկամացը, լավ նա Արման, այդի ես ու տապան ենք ես նվիրել, մենք դրանով սովորելու ենք տարերը, թվերը ու լիքը բարեր ենք գրելու, բայեսի, ես էլ Արտուրնակ ես նվիրել, սրանով սովորելու ես տարերը, իսկ սրանով սովորելու ես տարվա ամիսները, ամսաթիվը, ժամը, շապատվա օրերը ու սրանով էլ սովորելու ենք տարվա եղանակները, հիշում ես մենք շապատորը հանձնարարություն ունենք, Մարինավիչ Սլավնան ասել էր, որ սովորենք վիսնայից հետո որն է լինելու ու վիսնայից առաջ որ եղանակն է, հիշում ես, այ հետ ենք սովորելու, ոյ, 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 ես ինչ խավարա, վերջ Արման, գնացինք,
Հատ նայեք Արմանչիկը ինձ սիրուն նվեր ասարքել իրա մամայի համար Վալենտինի օրվա արթիվ, սրտիկ, շոկոլադ ու ծաղիկներ։ Ահա, Արմանչիկը եկավ խումբ, իրա խմբից եկավ իմ խումբ, իրերը չէր բերել, գնացելա բերելու ամբողջ խումբը հետևից դուրս եկել, որ դիմավորի, եկավ իմ տղեն, լբեր տեսնեմ ինչ նվերներ է ստացել կյանք։ Սրանք էլ Արմանչիկի նվերներն են իր խմբի կողմից, ոսկով կարանդաշներ են ու ռասկ-ռասկա։ Հա, այս էլ որպես օրինակներ ներկելու համար։ Մի խոսքով, այսպիսի հետաքրքիր նվերներ ունի իմ տղան, դեսայլ մամայի նվեր, ինչպես արդեն ասեցի, ժամը 5:20 է պակաս, մենք ամենաուշում մի ժամից արդեն տուն կգնանք ու արդեն տանը կնշենք։ Սպասեք, երգում եք հիմա, դե երգեք, տորթն էլ մի տորթ էլ արդեն 15 անգամ երգել ենք։ Ինչ, մակա, արի դու երգես ռուսերեն, ես էլ հայերեն։ Յոմ ռոզդենիա, ջիբյա, յոմ ռոզդենիա, յոմ ռոզդենիա, յոմ ռոզդենիա, Արմանա։ Молодец, Марк! Браво, Марк! Апресс! Спасибо! Два арманчика! Если патраст... Цей! Да, патраст... Моральный петка патраствуй. Маду я сирку. Марк, я кез прца. Майли. Ты прца, Арман! Паредарце айсор... Марк, давай, иди ахет. Паредарце айсор... Տարեդարձը այսօր, տարեդարձը այսօր, տարեդարձը Արմանի, տարեդարձը այսօր, ուրա, բրավո, ուրա, բուծանիցը, Մարկ, արի հիլը, Մարկ, արի հիլը, միշտ զանգի դրան զանգի ձենա, Մարկ, բա դու չի հայրեն չի երկեցիր մի հատ էլ, դու ինչի մի հատ էլ հայրեն չի երկեցիր կյանք, հլանցին դեղ։ Ես եմ ծնունդին հայրերեն կերկեր։ Հի՞։ Ուզում եմ ուսենց։ Սիրելներս բարի օր բոլորին, վերջապես կադրում երևացի, տեսքիս համար ներողություն եմ խնդրում, մի քիչ չէ, լավ հիվանդ եմ տեղը տեղին, արդեն երրորդ օրն է, գործի չեմ գնում, բուլետեն եմ բացել, բուլետենի մեջ եմ, սկզբում տպավորություն է, սկզբում մտածեցի օմիկրոն եմ, որովհետև մանկապարտեզում 2-3 շաբաթ առաջ կային դեպքեր, կարանտին էր մեր, նույն արդեն մեր խմբում էլ կար դեպք, կարանտին էր, բայց հա մտածում էի մի քիչ մտածում էի, որ օմիկրոն եմ, օմիկրոնով եմ վարակվել, բայց մի կողմից էլ վստահ էի, որ գիտեի ոնց եմ հիվանդացել, ավելի շուտ թացմազերով տանից դուրս էի եկել ու վստահ եմ, որ դա էր պատճառը։ Մի խոսքով, ամեն դեպքում տեստ հանձնեցի, բացասական եկավ տեստի պատասխանը, այդպես հիմա դուրս եմ եկել, ուզում եմ Վայլբերիս գնամ, Արմանչիկի համար բարակ գլխարկ եմ պատվիրել շարֆի հետ, որտեղ մեր մոտ արդեն տաք է, էլ այդքան շատ ցուրտ չի։ Այդպես որոշեցի մի քիչ դուրս գալ մաքուրոտ շնչել, որովհետև այս օրերին, նման օրերին ինձ մոտ ամենալավ բուժումը մաքուրոտ շնչելն է, Արման կամաց, ու սառը ջրով շատ հաճախակի լվացվել է, դա ինձ ավելի շատ է օգնում, քան արդեն հիվանդացած վիճակում ինչ-որ դեղեր օգտագործել է, այդ դեղերը միանշանակ ոչ մի բանով չեն օգնում, եթե կարողանամ նախապես կանխարգելի ինչ-որ բաներ անել, գուցե չհիվանդանամ, եթե այն որ արդեն զգում եմ, որ պետք է հիվանդանամ, ինչ-որ բաներ, ինչ-որ ձեռնարկայլեր ձեռնարկեմ, դա կարող է օգնի ու չհիվանդանամ, բայց հիվանդացած ժամանակ արդեն ինչ-որ կաթիլներ բան, դրանք ինձ չեն օգնում միանշանակ։ Ես իրականում այդպես չեմ էլ սիրում կաթիլներ կաթացնել, չգիտեմ ինչ-որ դեղեր խմել եւ այլն, հատկապես առանց բժշկի նշանակումների, չնայած որ երբ որ գնացի բժշկի առաջին օրը արբիդոլ էր նշանակել, զգացնել որ ձևի համար էնա որ գրեց էլի, այդպես հիմա դուրս ենք եկել, մի քիչ մաքուրոտ շնչենք, որոշեցի Արմանչիկի ծնունդի հետ կապված մի երկու բան պատմեմ, Արման ձեռքը տուր, Արմանչիկի ծնունդը ամսի 14-ն էր փետրվարի, ինչպես արդեն տեսանյութի սկզբում տեսակ, տանը այդպես մի փոքրիկ նշել էինք ու մտածում էինք, որ կիրակի օրը արդեն որ գնանք սրճարան, ես մտածում էի, այսինքն որ գնանք սրճարան, շարունակությունը կնկարեմ ու այդպես կհրապարակեմ մի վլոգում, բայց եկավ ուրբաթ օր, արդեն այն որ փոխարենը պատրաստվենք, այդպես ոգևորված բան, արդեն հավեսը կորել էր ծնունդ նշելու,
Այդպես Արամին ասում կարող է ոչ մի տեղ չգնանք, ասում է ողոյ չէ, ոնց կլինի, երեխեն 5 տարեկան է դառնում, անպայման պետք է գնանք բան, ասում եմ լավ, վաղը մի բան կանենք ուրեմն, ու այնքան էր արդեն այդ ոգևորվածությունը անցել հատկապես իմ մոտից, որ նույնիսկ տորթ չէի ուզում թխել։ Այդպես հաջորդ օրը առավոտյան զգում եմ, որ Արամն էլ արդեն տրամադրված չի շաբաթ օրը, ասում եմ բայց ինչի ես նստել, բայց չեն գնում սրճարան նայենք, ասում եմ բայց ոնց որ ես էլ չեմ ուզում արդեն ծնունդ անենք, արդեն իմ մոտից էլ է այդ ոգևորվածությունը, արդեն իմ մոտից էլ կորավ, հատկապես երբ որ դու արդեն այդպես անհավես ես։ Այդպես ես երևի համել, որ սկսում էի հիվանդանալ, երևի այդ էր պատճառը համել, որ տենց անհավես էինք։ Այդպես որոշեցինք, որ ոչ մի բան էլ չանենք, որովհետև նախ էլ չկար այդ կայծը, երկրորդը Արմանչիկի համար արդեն ամեն դեպքում արել էինք ինչ որ բան, ինքը իր մոմերը փչել էր, այդպես տորթի մեծությունը, շքեղությունը իր համար առանձնապես, հա, այդպես առանձնապես կարևոր չէր տորթի մեծությունը, շքեղությունը, կարևորը որ ինքը իր մոմերը փչել էր, իր նվերները ստացել էր, մարդկի հետ այդ օրը շատ լավ ժամանակ էր անցկացել, մեր տանը երեկոյան իրենց սիրելի ուտելիքներն էինք պատվիրել, այդպես իրենք շատ լավ նշեցին, մի խոսքով հասկացանք, որ անիմաստ է, էլ չենք ուզում ինչ որ տեղ գնալ։ Այդպես մտածեցի, դե որ չենք ուզում, ուրեմն վլոգը կամփոփեմ ու միայն ծննդյան օրվա նկարահանումները կտեղադրեմ ալիքում։ Հիմա մենք եկել ենք Վայլբերրիս, ուզում եմ մտնել մի հատ այդ բարակ գլխարկը նայել, արդեն եղանակները տաքացել են, այս գլխարկը շատ հաստ է, գլխարկ եմ պատվիրել հենց շարֆով ու մատիտներ, դրանք վերցնեմ, դուրս գամ ու կշարունակենք մեր ճանապարհը, ուզում ենք մի քիչ քայլել, մաքուրոջ ինչ որ նա գնաթո, ճշմարել են որ շարֆ չեմ վերցել, Это динго хакма. Кору папу чужар мой. Лиц наи. Чужар мальчик. Чи цавац, ну, а как же нет? Каждый авель лава сенс, кан хэтон гни очки дин. Лиц наи. Шо ты сиру нес? Шофнила шот лава. Շարֆ չի էլի բանա։ Ամտիր Արման, կարող է հետ տնք մի ռազ մեր մեծը վերցնենք։ Արմանչիկ, բայց կուճուրա ցավը տանեմ։ Արմանչիկի գլխարկը վերցրեցինք, ոնց որ լավ է, ինքը շատ ձիգ գործված կա, չի գիտեմ, կթուլանա թե չէ, մեկ մտածեցի մի ռազ մեծը վերցնեմ հետ տամ, մեկ էլ մտածում եմ, որ կարող է հետո գնի աչկերին, ավելի լավ է այսպես։ Արման, գնացինք, հիմա ուզում ենք գնալ մի հատ պտտվել վաղուց այստեղ մեր տան մոտի, հա, մի հատ նայեք մեր մոտ արդեն ինչ ահովորը, ցե խալվում ասող, հա, այի իմ հետևի, ուր գնանք, որ Արման, մավաջոշ, դու ես տանում ինձ, հա, լավ, ես որտեղից կգեմ ասմավաջոշ, որտեղից, ընդեղի, հա, Արմանչիկն է տանում, ոյ ճակատս, ոնց աչքերս, ոնց ենց որի, որ գալիք, հիմա վաղուց չեն գնացել մեր տան մոտի այգին, ուզում ենք մի հատ գնալ պտտվել, տեսնել ինչ կա, չկա, չնայած արդեն պատկերացնում եմ այնտեղ ինչ կարքի ցեխ է, բայց քանի որ ուզում եմ մի քիչ քայլել մաքուրոջ շնչեր, ուրիշ տարբերակ չկա, ավելի լավ գնանք այնտեղ, ուղղակի քայլելով գնանք, հետ գանք, չենք մնալու։ Արման, ձեռքը տուր, որոշել ենք Արմանչիկի շաթապորը գնանք, մի քանի բան գնենք, ծննդյան օրը Արմանչիկը նվերներից ու հագուստից բացի նաև գումար է նվեր ստացել, այդպես ուզում եմ գնանք, տեսնենք ինչ ենք առնում այդ փողը Արմանչիկի համար, համել սեզոնի փոփոխությունից հետո մի քանի բանի կարիք ունի արդեն, արի այսպես անցնենք, հա, այդի քո նախին սադիկն է, այդպես շաբաթ օրը կտրամադրենք Արմանին, կիրակի օրը Արտուրին, անցած շաբաթ Արամի շոպինգի օրներ, ես շոպինգի օր չեմ ունենա, որովհետև այնքան դժվար է քայլել ես հալված ձյան միջով, որովհետև քանի որ ես նիհարելու փուլում եմ,
չեմ ուզում ինչ որ բան գնել ու երկու շաբաթ հետո հասկանալ, որ այլևս հագովս չի անիմաստ գնեցի։ Ես դեռևս ահագին կիլոգրամների համար շորեր ունեմ։ Մի 10-15 կիլոգրամ էլ որ նիհարեմ, բոլոր քաշերի համար շոր ունեմ, այնպես որ հանգիստ կարող եմ նիհարել ու ոչ մի բան առայժմ չգնել։ Ջեր մաստիճանը այսօր մեզ մոտ +2 է։ Շուշանը զանգեց, կապը ընդհատվեց, այդպես խոսալով հասանք միջև այգի, պարզվեց, որ այստեղ այդքան էլ վատ չի վիճակը, իհարկե ցեխոտ է դե, բայց ամեն դեպքում այդ կարգի չի, ոնց որ մայթերում, ոյ արմոնչիկն էլ պոկելա, ինձ է պարկել, ոնց որ պլյաժում լինի։ Գնանք Արման, կեղտոտ ա, տեղ սաղ կեղտոտ ա, մենք էլ մեր ձեռնոցները մոռացել ենք, մենք չենք կարա առանց ձեռնոցների, այդ ցուրտ ա, այդքան շատ տաք չի, որ դու առանց ձեռնոցների խաղաս։ Ո՞նց ցուրտ չի։ Ինչ շուտ։ Հա, հիմա շուտ գնում ենք, արի գնանք, խաչապուրի պետք ա սարքենք այսօր։ Խի։ Մենք սարքենք։ Խմենակ մենք հյուրի համար ենք խաչապուրի սարքում։ Կամ հյուրի համար երբ ենք խաչապուրի սարքել։ Իսկ կարմրությունը վերջնա։ Ճակոտս ոնց հատ ճտտում, ոչկերս ցավում, ահա որ ա։ Բայց այս մաքուրոթին այդքան շատ չի, ոնց որ տանը։ Ես էլ բերեցից տոպրակ վերցրեցի, Արմանչիկի հին գլխարկի մատիտները դրեցի մեջը, կտանենք մատիտները մեզ, տան մատիտները կտանենք տատիկի տուն արդեն, որ գնանդեղ ներկելու բան ունենա։ Մամա, այնպես տանը կան մատիտներ, մարկի մատիտներով զբաղվում ա, որ գնում են, իհարկե մենակ մատիտներով չէ, հերթի երևի դրան չի էլ հասնում, հիմնականում խաղում են, բայց կեսուրիս տանը անելիք չունի, Դավիթի խաղալիքները շատ փոքրի են, իրան այդքան էլ հետաքրքիր չեն։ Արի, Արման, գնացինք։ Արի, գլխարկ ուղեմ մի հատ։ Ես չեմ ուզում, այդ քան ֆուտ գանք։ Դա ինչ ես ուզում։ Ուզում եմ մի քիչ ուզ գնալ։ Չէ, սա պապան կգատուն, մենք էլ պետքա գնանք բան սարքենք, է։ Մենք հիմա գնալու ենք տուն, խաչապուրի պետքա սարքենք, Արամը այսօր քիչ է աշխատելու։ Նկարի։ Նկարեցի։ Գնացինք։ Վերջ, մենք գնում ենք տուն ու այսքանով ամփոփում ենք։ Հոգնած ենք, մաման հիվանդա, գլուխը ցավում ա, չի կարա երկար մնա։ Մենք այսքանով ամփոփում ենք մեր վլոգը, գնում ենք տուն ու անցնում ենք մեր խաչապուրին։ Իսկ դες ուզում ենք հրաժեշտ տալ, ուզում եմ ասել, որ նեղանում է։ Արմանչիկը նեղացել է ինձանից։ Ոչինչ, նեղացած հրաժեշտ տանք, լա՞վ։ Հա, Արման, ուր ես։ Նեղացած հրաժեշտ տանք։ Հա՞։ Ինչ, միջև չգնաս։ Գլուխս արդեն սկսեց ցավալ, ճիշտն ասած։ Այստեղ թացա, Արմանչիկ, չի կարելի նստել։ Թացա, Արման, դավայ գնացինք, դուր ձեռքդ։ Արի գնանք, որ թազամատիկները փորձարկենք։ Մենք էլ թարսի պես Արմանչիկի գրքերը մոռացել ենք մանկապարտեզում, այդ աշխատանքային տետրերը, որոնցով հանձնարարություններ են անում։ Հլը վաղը, մյուս օրը տանն ենք լինելու։ Աշխատանքային երկու օր դեռ տանն ենք լինելու, հետո շաբաթ կիրակի էլ ենք տանը լինելու։ Մի խոսքով ահագին օր ունենք, որ կարող ենք տետրերը բերել ու տանը աշխատել։ Հետո էլ ասում են, դե լավ, անիմաստ տանջանք է լինելու։ Իմ համար, չնայած Արմանչիկը հենց նայում ա նկարներին, արդեն առանց իմ պահանջը կարդալու, ինքը արդեն հասկանում ա ինչ պետք ա անի։ Միանգամից հասկանում ա, բայց մեկ ամեն դեպքում ես դեմ եմ այդ մանկապարտեզում տրվող հանձնարարություններին, ինձ թվում ա, որ տանը անիմաստ է երեխին հանձնարարություն տալ, որովհետև այն ծնողներն, ովքեր որ ուզում են առանց մանկապարտեզի հանձնարարությունների էլ զբաղվում են երեխի հետ, իսկ նրանք ովքեր որ չեն ուզում, ինչքան էլ ուզում ես հանձնարարություն տուր, միևնույնն է, չեն զբաղվելու։ Կոնկրետ ես ունեմ այդպիսի ծնողներ, տետրը ոնց տանում են տուն, այնպես բերում են, անիմաստ է, լրիվ անիմաստ է, չգիտեմ, հետո ինձ թվում է, որ այդ տարիքում պետք չի, որ երեխան այդքան ծանրաբեռնե։ Ես կոնկրետ այդպես եմ մտածում, բայց քանի որ դա մանկապարտեզի դիրքորոշումն է, մանկապարտեզի ծրագիրն է, ես բնականաբար որպես մանկապարտեզի աշխատող իրավունք չունեմ դրան չհետևելու։ Այդպես, բայց ամեն դեպքում ես քիչ եմ տալիս տնայինները, որովհետև իմ երեխեքը դեռ փոքր են, մենք այնտեղ ենք, մանկապարտեզում ենք շատ աշխատում, ավելի քան տանն եմ հանձնարարում։
Այդպիսի բաներ սիրելիներս, հիմա ուզում եմ ձեզ հրաժեշտ տալ, ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ շարունակում եք հետևել իմ ալիքին, բոլորից շատ սիրում եմ, համբուրում եմ, լավ մնացեք, մինչ հանդիպում, առողջ հանդիպում։